Այսօր միգանցնենք եկեղեցին համարներ չեմ բաժնած, որտեղ շատ համար չկա, մի քանի դե ես պիտի գարտամ։ Այսօր պիտի սերդենք հավատացյալին և եկեղեցին միջև եղած հարաբերության մասին։ Ասենք կարևոր է Սուրբ Գիրքի սերդողությունը, կարևոր է աղոթելը, և երբ որ այս երկուքը կգադարվին, վգայելու բաժինը մեջտեղուկա, որովհետև դերը կսկսի մեզ փոխել ներսեն, և մեր վերապերմունքը կսկսի փոխվի, և երբ մեր վերապերմունքը կփոխվի, ինչը կփոխվի նաև մեր վարմունքը, և երբ որ այս երկուքը կգադարվին, այն ադեն մենք կգնանք մարդոց վգայել և Տերոջը առաջնորդել։ Ասոնց կողքին կարևոր բանը, որ հավատացյալին պետք է հոգևոր կյանքի մեջ աջելու, անալ եկեղեցին է։ Եկեղեցին Քրիստոս ինքը հաստատեց, և Քրիստոսի նպատակը այն էր, որ եկեղեցին միջոցով հավատացյալներ մարզվին։ Անոնք, որոնք մարզանք կնեք, գիտեք, մարզանքը երբ որ գնես, այն բարգանին այնպես ներերի, որ անիմաստ է, կամ պետք չի գա, բարձրապես ավելորդ կերևի, որովհետև ժամանակ պետք է դաս, որ այդ բանի մեջ են անցնիս, բայց հետո մարմին առողջության որչապ օգտակար կդառնա, այնպես չէ, կորձ ինքնին այնպես չերևի, սկիզբը ռազադենդ կոնե չես սկար, բայց երբ որ մեջ են գանցնիս և գհարադևես ադոր մեջը, անոր օգուտը կսկսի սկավելու, այնպես չէ։ Եվ եկեղեցին ալ այնպես է, շատ անգամ ասենք, որ ո՞ այս ժողովը փախցնեմ, նա ինչ կլա, վնաս չունի։ Մեկ ժողովը կփախցնես, միշտ ժողովն է կփախցնես, ինձի պես մեքենա մարածենք, մեր դունը եպորկա, Հովհաննես եղբայրը շատ լավ գիտե, և շատ տորերգուկա, վարգիչնեք, և այս անգամ մեքենան կտեսնեք։ Եվ ամեն երկու գարցնը մարզանք կնես, ասի գայու կորդածես, սեի գնեի, որովհետև ժամանակ մը սկսա, շատ լավ գնաց, բայց հետո հարադևություն է, որ գործընծուցի, մեկ հատ վնասչունի, սի երկու հատ վնասչունի, իմ այլևս նարեգին ձնել են իվեր, որ գլա մոտարապես 5 տարի, վրան թերելս 3 անգամ կամ 4 անգամ ելած են։ Ուրեմն գտեսնեք, եկեղեցին նույնպես է, եկեղեցին կարևորությունը, որ եկեղեցին մեզի գոգնե մարզելու և մեր հոգևոր կյանքի մեջ հարաջ երթալու, և որչապ պետք է ժամանակ տանք, որ այդ մարզանքի մեջ են անցնենք, այդ մարզանքը ունենք մեր հոգևոր կյանքին համար։ Երբ եկեղեցին գտնվեցավ, սկսավ փորձ կարակելոցի մեջ, երկրորդ գլխուն առաջին 4 սամարները գսել, երբ Պենտեկոստեի դունը հասավ, ամենալ միապան մեկտեղ էին, հանգարձակի և ինքեն ցայմ եկավ, սասկաշունչ հովի մծայնի պես, և բոլոր դունը լեցուց ուր նստեր էին, և բաժնված լեզուներ երևցան իրենց որպես տեղ գրագեր ու ամեն մեկում վրա նստան, և ամենալ Սուրբ Հոգևով լեցվեցան ու սկսան ուրիշ լեզուներով խոսիլ, ինչպես հոգին իրենց խոսիլ կուտար։ Ճիշտ ոս էր, որ եկեղեցին սկսավ, երբ որ Սուրբ Հոգին դրվեցավ Քրիստոսի հետևորդներուն։ Եվ ամիջապես, որ այս պատահեցավ, լեզուներ եկան, որ Սուրբ Հոգին կներգացներ աշակերտներուն վրա, Աստուծո եկեղեցին սկսավ շարժիլ, կորձի մովիլ, և սկսավ իր նպատակը կործածվել, 247-ի մեջ կգարտանք, կործ կարակելոցի 247-ը, որ գսել, Աստված գործնեին ու բոլոր ժողովրդին առջև շնոր կգտնեին, դերը օրե օր փրկվածները գավելցներ եկեղեցին, և արդեն հոսիս կտեսնենք, որ եկեղեցի փարը կկործածվի, եկեղեցին ընթացքը արած էր և կշարնակվեր։ Ինչ էր արդյոք եկեղեցին նպատակը։ Գարտանք 42-րդ համարեն սկսյալ, որ նայցեք ինչ պետք է եկեղեցին նպատակը ինչ է։ Միշտ առաքյալներուն վարդապետության, միապանության հաց կդրելու և աղոթելու եդեդեն էին։ Ամեն մարդու վրա վախ ինգավ ու առաքյալներուն
Սերկո շատ հրաշներ ու նշաններ կորզվեցան, բոլոր հավատացյալներ մեկտեղ էին և ամեն բաներին հասարակած էր։ Ստացվածնին և ունեցած բաներին գզախ էին ու անոնց կինը գպաժնվեին ամենուն, որու որ փամը պետք լար։ Ամեն օր միապանությամբ դաջար երթալու և երդեվեի էին, Եվ դունենին հաց գդրեին ու գերագույնին գուդեին ուրախությամբ։ Եվ օրեոր ներոգին և սրդի միամդությամբ։ Եվ դերը այսպեսով սկսած եկեցին շացնելու։ Կարևոր գետերը։ Առաջին եկեցին նպատակ ինչ է։ Վարդապետություն, որ ճշմարիտ վարդապետությունը սովորեն։ Ամեքսա քիրքեր գրնանք կարդալ, բայց Եթե գարտացած քիրքդ հիմը չունի կամ չես գիտեր ուրտեղ են գուկա, շատ վտանգավոր վիճակի մեջ ես։ Հիմա եկեղեցիմը, որ վարդապետությունը գսորվեցին է և ճշմարիտ եկեղեցիմն է, հոնդե գիտես, որ սորվեցուցածն իմ գրնաս վստահին։ Եվ անշուշտ մենք ամենքս ամենադեմ Ոյ մեկ սոր տաս, որ գսորվին, պետք է երթանք սուրպիրկին կնենք, անիկա գասկած չի գա, պետք է երթանք ետ եդեր, որ սուրպիրկ իրաբես ինչ կսե։ Նույնիսկ եգերեցիմը մասին, որ գխոսինք, իչպես չպիտ խոսինք, ինչպես գրնանք ճանչնալ ճշմարիտ եգերեցիմը։ Պետք է երթանք վարդապետությունը պախտադենք սուրպիրկին է, թե իրաբես սուրպիրային այդ վարդապետությունը, որովհետև սուտ վարդապետություններ ալգան։ Երկրորդ պաշտոնը, որ եգերեցին կգադարեն, հաղորդակցություն է, որ առանցի մեկը չգրնարն էլ։ Հաղորդակցությունը գլա երկու կամ ավելի անձերով։ Եթե տունդունը կու եգեղեցիտ կնես, որ ոմանք կսեն, ադիկա եգեղեցիտ չէ, որովհետև եգեղեցի մեջը հաղորդակցություն գա և հաղորդակցությունը կարևոր է։ Նույնպես հաց կդրել իրար եք, որ հաղորդություն է, անալ առանցին չլար, եգեղեցի մեջ կգադարվի, միասին հաց կգդրեին և գուդեին գսե։ Եվ շարնագեն և բաշտամունք կլար և բաշտամունքի գողգին ավետարանչություն կգադարվեր։ Այս փոլորը եկեղեցին կործերն էին և եկեցին կործ բետք էլա, որ եկեցինը գարենա շարնագել և հոգտանիլ բոչխարներում, որ այն եկեցին կաջախեր։ Ուրեմն եկեղեցին կարևոր հաստատություն մնե։ Եվ այս հաստատությունը ով հաստատեց Հիսուս ինքը։ Եթե Հիսուս փամը կհաստատե, ասել է թե կարևոր է։ Ինչպես քանի անգամ պատվերներ տվավ Հիսուս և պատվերներն մի քանիներ, որ ամենը շատ որ գտնեց, արդյունք եցեք աղոտ գրեք։ Ադոր մեջը փամը գար, որ Հիսուս գրտնեց և գրտնեց և գրտնեց, արդյունք եցեք աղոտ գրեք։ Կարևոր է, ինչ որ կարևոր է, Հիսուս շեշտեց և գտեցնեք կործ կարակելոցի մեջ, և որ Սուրբ Օգին կդրվի, եկեղեցին կարևորությունը դարձյալ կշեշտվի հոն և կհստակնա մեզի, որ որչափ կարևոր է եկեղեցին։ Հիմա լսած ենք և կտեսնենք անցիկ, որ իրենք իրենց ծառայություն գնեն։ Գսեմ, որ ես չեմ ուզե դեմը գապիլ։ Եվ աստուծո գծարայեմ իմ ուզած ծևովս, աստված գհաջի, աստուծո գհաջեցնեն, ծարայությունս ծարայություն է։ Բայց ծեզի սկուշացնեմ, որ այդ միտկը թարձյալ սխալ միտկ է։ Եվ որդուն այդ ծևով կործ մգնես, նախ մեգումը հաշվետու չես։ Եվ երբ որ մեգում հաշվետու չես, ասել է թե շատ թյուրկյամ կնա սխալիլ։ Եվ ուրիշ պաներ, որ հիշեցինք այստեղը, հաղորդակցությունը, հաղորդությունը, թարձյալ առանցինը չես կնարն էլ, կուծարակյանդ մեջ չես կնար, բայց առավելի կարևոր պամը, Սուրկիրքին համարները նոր գդագարանի մեջ, երբ որ եկեցին սկսավ և առակյալները նամակներ կրեցին, եթե ուշադրություն ունեք, համարները իրարու պարը գործածեր մեջը, իրարու հետ կաղցր եղեք, իրարու սիրեցեք, ուրեմն
Եգորտուն առանցինը թպամ մգնես, երբ պիտի այդ իրարույի մասը սորվիս, կամ ինչպես պիտի գրնաս մարզվի լադոր մեջը, պիտի չլա։ Այո, երբեմն պիտի դեսնես իմ դգարություններս, պիտի դեսնես իմ քեշ կողմերս, բայց ադոնք դեսնելու անձեր պիտի փորձես իմ հետս համերաշխորեն ապրիլ և զիս սիրել և ես ալ պիտի փորձեմ նույնը քեզի ունել։ Եվ ասիկա չի գնարել լալ, Հիսուսի բարբերները չեն գնար գադարել, երբ մենք մեզի կլուխնիս առած կպործենք ծարայություն մնել, և բիդի չի հիմնվինք Քրիստոսի վրա, ինչ որ ասված կուզև որ ըլանք, որով է դև ինքնակլուխ կործերը ընդհանրապես ինքնակլուխ դեղեր գդանի, և հոնդեղը, երբ որ հաստատության հետ կապված չէ, շատ ծույլությամբ սխալական կետնի գտանի ադիգա։ Եվ որով դեմ, որ չենք մարզվիր Աստուծո ծրած դեղը, ասել է թե սխալ ջուղեր պիտի արձակենք, այնպես չէ, հիմնված պետք է ելնանք եկեղեցին մը վրա, եկեղեցի ասելով խոսիմ դեղական եկեղեցի մը, դեղական եկեղեցին հետ կապված ըլալ։ Եթե Աստուծո մարդիկը, Աստուծո մարդոց հետ չես գնար շաուիլ, Աստուծո մարդոց հետ չես գնար ապրիլ, ինչպես պիտի գարենաս ոչ հավատացյալներուն Աստուծո պատգամը դանի։ Գրցի հստակացնել միտքս, մենք նախ պետք է գարենանք Աստուծո մարդոց հետ շաուիլ, Աստուծո մարդոց հետ հարաբերին չիդակ կետնի վրա, և երբ որ այդ մեկը գրնան գնել, մեր դգարություններով մեկտեղ, այն ադեն պիտի գարնանք ոչ հավատացյալներուն հասնիլ և ավետարան դանիլ, և ինչպես անցյալ շաբաթսի, մեր օրինագով պիտի գարնանք անոնց վգա ըլալ։ Նայցեք ինչ կսեմ Մատթեոս 16:18-ը։ Մատթեոս 16:18-ը։ Ես քեզի գսեմ, թե ցուն Պետրոս ես, ու այս բեմին վրա պիտի շինեմ իմ եկեղեցիս, ու տժողքին թռները անոր պիտի չհաղթեն։ Ով պիտի շինե եկեղեցին? Հիսուս։ Որուն եկեղեցին է? Իմ եկեղեցիս, կսեց է, Հիսուսին եկեղեցին է։ Եվ Հիսուսի եկեղեցին է, որ պիտի չգրնան թժողքի թռները հաղթել։ Նաև թարցնենք Քործկարակելոց 20:28-ը։ Քործկարակելոց 20:28-ը։ Ուրեմն զգուշացեք ձեր անձերուն և բոլոր հոդին համար, որում վրա Սուրբ Հոգին ձեզ դեսուչ ստրավ, Աստուծո եկեղեցին հովվելու զոր իր արյունովը ստացավ։ Որուն եկեղեցին թարցյալ? Աստուծո, այո, Քրիստոսի եկեղեցին։ Ինչպես, ինչով կնեց սկսե? Իր արյունովը, քինը վճարված է, Քրիստոսին կպատկանի ասիգա։ Եվ եկեղեցին գրնա ծախողիլ, Քրիստոսի արյունով կնված եկեղեցիմը, գրնա ինալ, բետ չէ ինալ, բայց տեսած ենք կինա եկեղեցիներ, ամբես չէ։ Օրեք, քանի որ գսե եկեղեցին բետ չէ ինա, և կտեսնենք, որ եկեղեցիներ գինան, պամը պետք է հոս մեզի շտստագանա, որովհետև Աստուծո խոսքը գսե եկեղեցիները պիտի չինան գսե, ան եկեղեցիները, որ Քրիստոս հիմնած է, պիտի չինա, բայց կտեսնենք գինա, ինչ է դժվարությունը կամ ինչու կբադայի այս մեկը։ Պատճառներ կան, և պատճառները մի քանիները կուզեմ հիշել, և այն ադեմ, որ տեսնեք այս նշանները զգուշացնելու ենք և զգուշանալու ենք, որովհետև ասոնք նշաններ են, որ եկեղեցին կրնա ինալ։ Առաջին,
Ինչ կսորվեցին է եկեղեցին Սուրբ Գիրքի մասին։ Այն վայրկյանին, որ գլսես, թե այս քաղապարը կամ իմ քաղապարս պետք է հուշանաս, երբ որ գտեսնեք, որ եկեղեցի մեջ մարդոց քաղապարները կմտնեն։ Սուրբ Գիրքը այսպես է, բայց իմ քաղապարս այսպես է, ասի վտանգավոր նշան մնե։ Եկեղեցին ինչ կսորվեցին է։ Աստուծո խոսքը մեզի գսե գադարյալ է, Սուրբ Գիրքը գադարյալ է, ոչ ավեցնելու պամը պետքա, ոչ բացեցնելու պամը պետքա, և հոգիեն մեր շնչված է, և երբ որ գլսես, որ մարդիկ իրենց գլուխը ինչ-որ սիդերի նզած է կրերեն, անալ նշան մնե, որ այդ անդեղ սխալ պամը գա, և ադիկա անգումի պատճար գլա, և ոմանք կսեմ, որ ատեղը սխալ է, Սուրբ Գիրքի մեջը սխալ կրված է, կամ չի համապատասխանի, հոնալ այդ միտքն ալ վտանգավոր կելին մը կստեղծե, որովհետև Սուրբ Գիրքի մեջ սխալ բանը չի գա, մենք կսխալենք, բայց Սուրբ Գիրքը չի գնար սխալի։ Ուրեմն Սուրբ Գիրքին հանդեպ ինչ վերաբերմունք կա այդ եկեղեցիի մեջը։ Սուրբ Գիրքը գտնվի իբր գադարյալ Աստուծո խոսքը, և ինչպես որ է ընդունի, այլ եթե ոչ ավեցուկներ և գդորվանքներ ունի, այս մեկը գվախցնե, և նշաններ են, որ այդ եկեղեցին շիդակ կետնի վրա չէ։ Շատ դեղեր հանդիպած եմ, որ շատ հերուչ էր, տակ մեկատոս նայեցեք ձրա չէ։ Հիմա Սուրբ Գիրքը վերծված է եկեղեցիներին, Սուրբ Գիրքեն բաժիններ առնված են, կրված է, այո Սուրբ Գիրքեն է, բայց գդորվանքներ են Սուրբ Գիրքեն, բոլոր Սուրբ Գիրքը չի գա, և ադիգալ վտանգավոր կետին մը գստեղծ է, որովհետև բոլոր խոսքը Աստուծո շունչն է գսե, և ոչ թե մեր սիրած մասերը, և ադորալ պետք է զգուշանանք։ Երկրորդ կետը, որ մեզի գարտնցնե, անալ Քրիստոսի մասին ինչ կգուսուցվի։ Լավ մարդ էր, եթե այդ կլսես, զգուշեղիր, լավ առաջնորդ էր, ադավադանքավոր կետին ստեղծե, միակ բանը, որ գնանք ընդունիլ, մարմնացած Աստված մեր մեջ եկած, այն է ճշմարտությունը։ Եթե այդ մեկը չես լսեր, ասել է թե սխալ պամը գա հոնդեղը։ Երգինք երտալու մասին ինչ կկարոզվի։ Ինչպես մեկը երգինք կրնա երտալ։ Ասանգալ գլա, ադանգալ գլա, ասցևնա գա, անցևնա գա, Սուրբ ինչ կսե։ Մեկ ծև գա, մեկ ճամպա գա, ով է։ Ես եմ ճամպան, ճշմարտությունը, կյանքը։ Հիսուս միակ միջոցն է երգինք երտալու։ Ուրեմն, երբ որ գտեսնենք, որ միջոցները դարբեր են, ալլադիգա մկրտություն, ալլադիգա մաքուր կյանք ապրիլ, ալլադիգա բարեգործություն ունեն, որ կկարոզվի, այս մի քանի բաներ, երբ որ կլսվին, զգուշանալու ենք, որովհետև հոնդեղը ճշմարիտ վարտաբերություն չկարոզվի։ Չորրորդ կետը, որ բարեգործության հետ կապ ունի, որ շատ նուրբ գետ մնե, և շատ անգամ գխառնվի սրբության հետ, և այնպես մեջտեղ գուկա, որ ուսուցմունքը մեջտեղ գուկա, որ եթե բարի բաներ գնես, ասել է թե սուրբ կյանք կապրիս, սուրբ ես դու, և շիդակ կյանք կապրիս, շիդակ արդյոք այդ մեկը, ոչ երբեք։ Եթե եկեղեցին մը սրբության վրա շեշտի տներ, անալ վտանգավոր կետին մը կստեղծե։ Ինչ ասել է սրբություն։ Նոր մարդը զատված Քրիստոսի համար, այնպես չէ, մենք սրբված ենք Քրիստոսի համար, և սրբված անձը սուրբ կաբրի, և սուրբ ապրիլ կնշանակե մեղքին և աշխարհեն հրաժարին։
Հիմա ինչ է աշխարը որսալ մոխրակույն դեղեր շատ կա շատ պաներ շատերուն համար օքեյ է աշխարի պաներ եկեղեցի մեջ մտած են եւ երբ որ աշխարը եկեղեցի մեջ կմտնե եկեղեցին մոխրակույն կդառնա սելեթը ոնդերը վդանկավոր պամը կբադայի եւ աշխարը զադվիլ շատ կարևոր է աշխարի մեջ այո բայց մենք աշխարը չենք այնպես չէ պետք է որ աշխարի աշխարը մեր մեջը չի մտնե մենք աշխարի մեջ ենք բայց աշխարը մեր մեջը թող չի մտնե ինչ բաներ եկեղեցին աշխարային կնկատե ինչ բաները ընդունելի են ինչ բաները ընդունելի չեն ամենալ հոս պետք է Asoret yerta. Yete sürpitken turs paner gubadahi atya gelsin kedine şat zora hasta çe yev atya gelsin tüy çamp gırna inal. Hinger ort yedi yev verçine te yege gelsin abidaran şüpyan korts gıdani. Եթե եկեղեցին ավետարանչության ետևեր չէ, այդ եկեղեցին ալ շատ շուտ կնա ինալ աբակային։ Եկեղեցին պետք է ծավ ունենա գործված անձերու համար։ Այն եկեղեցին, որ ինքնաբաշխման է, կիրակի ուքան, չորեքշաբթի ուքան չեն կար, և գսորվին երկեն գուրախանան դուն գերտան, այդ եկեղեցին Աբական շատ երկանչի դևեր, որով է դև, կիչ առաջ կարտացինք եկեղեցին նպատակները մեկ ինչ է, հոգիներու հասնիլ, մեր շրջանեն սկսյալ մինչև աշխարի ձայրերը, մեզի դրված է եղթալ ավետարանը քարոզել, և եթե եկեղեցին այդ մեկը չկաչալեր կամ չսորվեցներ, այդ եկեղեցին ալ վտանգավոր կետնի վրա կգենա։ Ուրեմն հինգ կետեր հիշեցինք, անգամն ալ վերակառնենք, Քրիստոս սուրբիքի մասին ինչ գուսուցան է, Քրիստոսի մասին ինչ գուսուցան է, և ասենք թե փրկության համար ինչ գուսուցան է, անգևերջը սրբության համար, և վերջինը ավետարանչության համար։ Այս հինգ կետերը կարևոր կետեր են, որ պետք է նայինք, և եթե գուզենք գտնել եկեղեցինը ճշմարիտ լալը, այս կետերով գտնանք փաստել, թե իրապես այդ եկեղեցին իրական է կամ սխալ է, որովհետև ճշմարիտ եկեղեցին պիտի չինա, բայց գեղեց եկեղեցին գրնա ինա, և այդ մեկը շատ հյուրությամբ գրնա ճշմարիտեն գեղեցի թարնալ, որովհետև սատանան միշտ մտկերու է պխաղա, և թյուրությամբ կրնա զորավոր եկեղեցի մայսոր, հաջորդ օրը դկար եկեղեցի մտարցնել, մի քանի միտկերով, մի քանի միտկերու է խաղալով, և մենք պետք է հստակ գիտնանք ճշմարտությունները, վարդաբերությունները, և ադոնց վրա հաստատ գնանք, որպեսզի եկեղեցին թժողքի թրները չգրնան հաղթել։ Քիչ մնալ ժամանակ ունենք, մենք նույնին մի դիսկուսիա պես այսօր մի քիչ վերցանամ, կալ չորեքշաբթի դերգամի չանենք, բայց այս մասին որ դեռ քիչ մի երկար ենք կալ անգամ համար։ Եկեղեցին finance ֆինանսական ցեն չեմ քիչ բարի այդ է, բայց ինչ կապ ունի մեզի հետ։ Մեզի հետ կապ ունի այն պանով, որ երբ որ կգարցանք ավետարանները, Հիսուս շատ տեղեր տրամի մասին կխոսի, և այնպես երևի թե աստրամը շատ կործ կգադարե, որչափ որ տրամին չենք ուզեր քերի լալ, բայց տրամը կարևորություն ունի և իր դեղ ունի, և քանի որ տրամը և ստացվածները դերը մեզի գուտա, սել է թե դերոչը դվածը ինչ-որը լա, իր
korzinet gabuni. Der ye porguda selete aniga ireng batkani. Ye por menk pergvetsak inchesink merder las ober. Ambeshe uzenk vor tun merder las. Merdero inchpes kla artok miante mer zamanagin gam mer merder kla ameni chov. Yete dere dere. Դերը չի գրնար մեկ պանի վրա դերը լալ, միսին վրա դեր չը լալ, եթե իրաբես սկսեր մեր դերը պրգի չը գսենք, սեր եթե դերը մեր ամեն ինչին դերն է, և մեր ստացվածքին ալ դերն է, որ դեր ինչ որ ունինք իրեն գբատկանի։ Եվ ինչպես որ Աստուծո մասին գգարտանք սուպիկի մեջ և գտեսնենք, Աստված գազմագերբված Աստված է, բան չի սիրեր, անգանոն բաներ չի սիրեր։ Եվ շատ հետաքրքրական է, որ դերը հստակապես գծուցն է իր խոսքի մեջ, թե ինչպես մեր ունեցածը իրեն համար պետք է կործածենք, երբ պետք է կործածենք, ուր պետք է կործածենք, ամեն բան շատ հստակ գրած է։ Բարձրապես դժվարություն այն է, որ մենք չենք ուզեր հետևի լադրել, որովհետև մեր հաշիվին չի կար։ Բայց դերը շատ հստակ գրած է։ Եվ մեզի գխոսի դասանորդի մասին։ Եվ ամենք սալ շատ լավ գիտեն ինչ է դասանորդը, անգլերեն tithing դսե, tithing մեգում ասես նա չէ ասկնատերոս, բայց մեր հայրենը շատ հստակ է, դասանորդ դսե, դասը ար հարյուր, դասը ար հարյուր, կնշանակ է ինչ որ ունիս, դասը ար հարյուրը ադոր, դերոշը գբատկանի։ Եվ դերը ինչպես հինգ դագարանի մեջ կտեսնենք երեխայրիները գուզեր, նույնպես ալ մեր ստացվածքին երեխայրիներն ալ գուզե, որտեղ իրն է արդեն։ Ուրեմն քալ չորեքշաբթի դերը գամի, պիտի կարդանք և սերդենք, թե դասանորդը ուրդեղեն սկսավ, և այսօր ինչ բաժին ունի մեր գյանքերը ներսը։ Շատեր ասեմ, որ այսօր հիմա շնորհքի շրջանի մեջ ենք, ադիգա հինգ դագարանին բաներ։ Պիտի տեսնենք, թե շնորհքի մեջ շրջանը, շնորհքի շրջանի մեջ լալով, ոչ թե դասանորդ, այլ ավելին պետք է դանք։ Եվ պիտի դերը գամի քալ չորեքշաբթի սերդենք և տեսնենք, թե դերը ինչ կուզեր մեզ մեր, որ ինչպես կործածենք մեր ունեցածը իրեն համար։